Մեքենան շփվում է ճանապարհի հետ, սմարթ ժամացույցդ՝ բժշկի, վիրաբույժը վիրահատում է 1000 կիլոմետր այն կողմ։ Ի՞նչ։ Այո, սա պարզապես ինտերնետ չէ, սա 5G-ն է։ Եթե 4G-ն կյանքը տարավ օնլայն, ապա 5G-ն ասում է՝ փորձիր ապագան։ Այն շատ ավելի արագ է 4G-ից։ Արագություն գիգաբիթերով, ուշացում գրեթե զրո։ 2 ժամանոց ֆիլմը բեռնվում է 1 րոպեում։ Մուլտիպլեյեր խաղերը աշխատում են առանց լագի, իսկ 4K լայվսթրիմը բացվում է մեկ ակնթարթում։ Համեմատության համար մարդու աչքի թարթումը մոտ 300 միլիվայրկյան է, իսկ 5G-ի լատենտությունը ընդամենը 1 միլիվայրկյան։ Այսինքն կապը արձագանքում է նույնիսկ քո նյարդային համակարգից էլ արագ։ Բայց սա միայն քո հեռախոսի համար չէ։ Սա IoT-ն է, իրերի ինտերնետը։ Սառնարանը կարող է ինքնուրույն պատվիրել կաթը, մեքենաները շփվում են լուսացույցների հետ, գործարաններում ռոբոտներն ու սենսորները կանխում են վթարները և կանխատեսում սարքերի խափանումները։ Քաղաքները դառնում են խելացի, իսկ բժիշկները կարող են իրական ժամանակում տեսնել քո առողջական տվյալները։ 5G-ն այլևս պարզապես ինտերնետ չէ։ Սա ապագայի հարթակ է։ Ու այդ ապագան արդեն Հայաստանում է։ 2025-ին Ucom-ն ապահովեց 5G կապ երկրի գրեթե ամբողջ տարածքում։ Փորձիր ապագան Ucom-ի հետ։